Dört lan zart ne la? Tu seke kogos lan zart ne la? Ավտոբուսը մեզ իստե սախ ճանաչում են, հեսա վերևի կանգառը քիշնենք։ Հարգելի հետևորդներ, նշենք, որ Մոսկովյան փողոց ներողություն Աբովյան փողոցից եւս քաղաքացիներին բերման են ենթարկում, նկատենք, որ նրանց մայթից են բերման ենթարկել, այսինքն նրանք քայլում էին, որ այդ պահին քայլում էին ոչ երթևեկելի հատվածով։ Ես քողոս մայթարը շարունակ չի ես։